Անցնող տարին հաջողված կարելի է համարել Գյումրու մարզական բարձրագույն վարպետության դպրոցի ծանրորդների համար։ Դպրոցի սաների Ծնազիկ Աբդալյանը դարձել է Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերում զբաղեցրել է 5-րդ տեղը։ Պարալիմպիկ խաղերում նույն արդյունքն է ցույց տվել Գրետա Վարդանյանը։ Դերասներու պատանիների Եվրոպայի առաջնությունում հաջող մրցելույթներ են ունեցել Հովանես Շախնազարյանի սաները Պապկեն Պակրատյանն ու Յաշա Մինասյանը։ Մինասյան Յաշան մասնակցեց մինչև 15 տարեկանների, այսինքն դերասների Եվրոպայի առաջնությանը 94 կիլոգրամ քաշային կարգում, փոկել եմ 112 կիլոգրամ եւ հրել եմ 134 կիլոգրամ։ Ես զբաղեցրել եմ 2-րդ հորիզոնական։ Շատ լավ մասնակցեց, մենք գոհենք եւ Բագրատյան Պապկենը մասնակցեց պատանիների Եվրոպայի առաջնությանը 56 կիլոգրամ քաշային կարգում, զբաղեցրեց 3-րդ տեղը։ Ճիշտ է, այդքան էլ ոչ մի մարտումներից կաշադեմից տարի ավելի լավ մասնակցել եւ ավելի բարձր մեդալ բերել։ Մարզադպրոցներն այսօր կադրային խնդիրներ ունեն։ Մասնակիցների առջև լուրջ խնդիր է դրված՝ պատրաստել մարզիկների, որոնք վաղը արժանիորեն կփոխարինեն մեր օրյա լավագույններին։ Առաջ որ գալիս էին երեխեքը, մենք ընդունում ենք ըստ իրենց ունակությունների, հնարավորությունների։ Իսկ այսօր մենք յուրաքանչյուր երեխայինով ցանկությունը մենք ընդունում ենք, քանի որ իսկապես կա այդ հակասոստը։ Մարզչական տաղանդի մեջ մտնում է նաև ընդրության հարցը, այդ շատ դժվար հարց է։ Կան մարզիչներ, ովքեր ունեն շատ քանակի մարզիկներ, բայց որակ չկա։ Ինչի համար չկա, եկել են, գնացել են այդ որակովները, չի նկատել, ում պետք է պահի, ում պետք է չպահի։ Պետք է ցանկություն եւ աշխատասիրություն սպորտում հաջողության հասնելու համար։ Արտաշես Ներսիսյանը կարծում է, որ այդ ամենը ժամանակի ընթացքում կարելի է հղկել, սակայն շատ բան է կախված նաեւ մարդկային որակներից, մտածելակերպից ու գիտելիքներից։ Այդ որակները հեշտ է տնելը, բայց ամենադժվարն եւ կարեւորը դա, որպես ինքը իր գլուխը հասկանա, որ ինքը պետք է դառնա օլիմպիական չեմպիոն։ Կդառնա դե չէ, այլ հարց է դա, բայց ցանկությունը պիտի լինի դա հասնելու ամենակարևորին։ Արտաշես Ներսիսյանը վստահ է, որ Գյումրին կշարունակի չեմպիոններ պատրաստել հայրենական սպորտի համար։ Նազիկներ անպայման կունենանք, վստահեցնում է մարզիչն ու կոչ անում զբաղվել սպորտով, մասնավորապես ծանրամարտով։ Աբետարուսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։